Mert ez zárom már kerenere parakém. Nach uzmom tama papahei tvere mi kicsit kem, dokasa tikor ksaning tokose hamacan sa ingovaz di tokose michin. Ես կարող եմ ասել, որ 60-70-ի է հասնում, ու այնպես չի, որ հիմա գովազդային դաշտում բացի բուկմեքերականից մենք ընտրության տեղ ունենք. Այսինքն դուք շատ հիմնովի այս օրենքով խփում եք լրատվամիջոցներին, այլ լրատվամիջոցներին, ովքեր աշխատում են սպիտակ դաշտում, ովքեր ունեն գրանցված սպաններ, ովքեր հարկեր են վճարում, ու մեզ հնարավորություն չեք տալու լինել մրցակցային, լինել որոշակի փող աշխատել, կարողանալ մեր աշխատողներին աշխատավարձ վճարել։ Այդ ինչ վերաբերվում է թվերին։ Ինչ վերաբերվում է համացանցին, արդեն նշվեց, որ չեք կարողանալու սահմանափակեք արտասահմանյան կայքերը, չեք կարողանալու անգամ եթե մենք որոշենք ինչ-որ տենց հնարամատություններ մտածել դրսի սերվերներում, սենց տենց հիմնականում կայքերը դրսի սերվերներում են, եթե մենք որոշենք այդ կայքերը տեղափոխել դրսի սպներ սարքել եւ այլ, այդտեղ էլ չեք կարողանալու որոշակի ազդեք, որովհետեւ համացանցը չեք կարողանալու փակեք, ու այդ գովազդի տարածումը այդ նույն բան ֆիլմ նայող կայքերում, հա, այդ նույն հորս արև կետեյեմներում եւ այլն, որոնք չեն նույնականացվում, այդ կայքերում շարունակելու է։ Դուք ընդհանրապես մեզ բան մաքուր դաշտից տանում եք ոչ մաքուր, հա, ու ես հասկանում եմ, որ պետությունը բյուջեն շատ մեծ կորուստներ են ունենալու, նաեւ մեր այս հարկերի հաշվին։ Ո՞նց եք պատրաստվում դա կոմպենսացնել, ու դրա մեջ իմաստ կա արդյոք թե չէ։ Ինչ վերաբերվում է հանրային նշանակությանը, ես չգիտեմ մյուս կայքերում ո՞նց, բայց օրինակ նույն հրապարակի հարթությունը արդեն ասվեց, որ հրահում տվեցին այդ տվյալները, մեր մոտ շատ քիչ է բետինգի ֆիդբեք, հա, այսինքն մարդիկ շատ քիչ են մտնում մեզնից ընդեղ խաղում, ավելի շատ իմիջային, ավելի շատ մամուլի հետ համագործակցելու, տենց ինչ-որ գովազդը տեղադրելու համար են անում, քան թե այդ այցելուն նվաճելու։ Ինչքանով է ձեր ուսումնասիրությունը արված կայքերի ու հեռուստատեսության հիման վրա։ Ես անկեղծ մեր մասին կարող եմ ասել, ես շատ ցածր քիչ փոքր ֆիդբեք ունենք մենք, որովհետև մեր ընթերցողը հասուն, գրագետ, ինքը տենց կայացած մարդ է, լավ միջին եկամտով, որին հետաքրքիր չի բետինգները, ինքը չի խաղում, ինքը կարդում է հրապարակ, ինքը վերլուծական նյութեր է կարդում, հա, մենք թաքցնելու բան չունենք։ Այո։ Այո։ Այդ հորս արևներում, եթե կարողանում եք սահմանափակել, այնտեղ խաղացողներն են, այնտեղ կարող եք սահմանափակել, դա արդյունք կտա, բայց հրապարակի ընթերցողը գրեթե չի խաղում։ Առաջարկում եմ, ուզում եք լավ բան անեք, ուզում եք հասարակական նշանակության, սոցիալական նշանակության օրենք ընդունեք, եկեք հակառակից սկսեք, եկեք մեզ, չեմ ուզում այդ բառն ասեմ, բայց մեր հետ համագործակցեք, մենք էլ սոցիալական գովազդ ունենք։ Ես սիրով կանեմ, ասենք 6 ժամ, 1, տամ 30 վայրկյանը մեկ թող գնա բան գովազդը, որ խաղալը վատ է, այդ ամեն ինչը ձեզ բան ան։ Բայց այս պայմաններում դուք բերում եք մեզ, դարձնում եք բան, թիրախ, մեզ դարձնում եք ֆինանսապես անկայուն, հատկապես այս երկրում, նենց չի, որ ուրիշ գովազդ կա, ես սիրով պատրաստում ցանկացած ուրիշ, նույնիսկ երշիկի գովազդ եմ պատրաստնել, չկա։ Դուք մեզ այլ ընտրակ չեք տալիս, դուք մեզ դնում եք նենց պայմաններում, որ մենք չենք կարողանալու պահենք, ու ստացվում է, որ դա ազատ մամուլի դեմ արված արշավ է, որովհետև ոչ ազատ մամուլը իր եկամուտների տեղերն ունի։ Շնորհակալ եմ։ Ձեզ շնորհակալություն։ Շնորհակալություն Հրաչյա Հակոբյան, ազգային ժողովի պատգամավոր։ Նախ կուզենայի մի փոքրիկ շտկում անել։ Ես ինքս չեմ համարում այդ կայքերում խաղացող մարդկանց ոչ հասուն մարդիկ, ինչպես Տիկին Մարկարյանը նշեց, եկեք չասենք, որ այդ մարդիկ ոչ հասուն են, ես ճանաչում եմ մարդկանց, ովքեր որ կարդում են հրապարակ, և այնուամենայնիվ հաճույքի համար խաղում են նաև այդ կայքերում, և հասուն մարդիկ են իրենք ըստիս, և մի փոքրիկ դիտարկում անեմ, ես ինքս եղել եմ այս օրենքի նախորդ անգամ, երբ բերվեց այս օրենքը, հեղինակն եմ եղել այս օրենքի, և ունեմ մի փոքրիկ դիտարկում արտաքին գովազդի հետ կապված, քանի որ այդ ժամանակ, երբ ես օրենքը բերել էի, նախաձեռնել էի,
այդ օրենքով Արտակին Գովազդը ամբողջությամբ պետք է արգելվեր, եւ ես հանդիպում ունեցա Արտակին Գովազդի ներկայացուցիչների հետ, եւ նրանք պարզապես ասացին, որ որպեսզի ոլորտը չգնա եւ հա այսպես չմահանա, եկեք ուղղակի սահմանափակում մցնենք, եւ մենք մցրեցինք սահմանափակում մինչեւ 5 քառակուսի մետր, այդ բաներներն էր թույլատրվում, եւ պայմանավորվածությունը հետեւյալն էր, որ ոլորտը լրիվ հա անկում չապրի, թույլ տվեք մենք գտնենք նոր գովազդատուներ, բայց ինչ եղավ փոխարենը ամբողջ քաղաքով մեկ ավելացան մինչև 5 քառակուսի մետրանոց այդ գովազդային վահանակները, եւ ներողություն, քաղաքը վերածվեց գունավոր տոնածառի, որտեղ նաեւ ավելացել են այդ Արտակին Գովազդի մեր գործընկերները, ավելացել են մինչև 5 քառակուսի մետրանոց վահանակները, փոխարենը նրանք գտնեին նոր պատվիրատուների, եւ վերջում ինչ վերաբերում է, որ չկան այլ պատվիրատուներ, այդ թվում նաեւ համացանցում, ես համաձայն չեմ դրա հետ, ուղղակի այս ոլորտը հարուստ ոլորտ է, կարողանում է շատ ավելի շատ վճարել այդ ռոպեների համար, այդ տեղերի համար կայքերում, եւ պարզապես մնացած, հա, երշիկ արտադրող ընկերությունը Տիկին Մարգարյան չի կարող այդքան վճարել, որքան որ այս հարուստ ոլորտն է, որովհետեւ գները բարձրացրել են, որովհետև թանկ գներ են, այսքանը ես դիտարկումս հետևյալն էր, որ պարզապես Արտակին Գովազդը Տիկին Մարգարյան, երբ դուք խոսում եք, ես չեմ ընդհատում, երբ դուք խոսում եք, ես ձեր բոլոր մտքերի հետ համաձայն չէի, բայց ձեզ չընդհատեցի, խնդրում եմ թույլ տվեք ես էլ խոսեմ, ով վերջում կհամարի, որ ինքը լրացուցիչ արձագանքի կարիք ունի, եթե ժամանակ մնա, այդ հնարավորությունը կտանք, բայց եկեք մեկս մյուսին չխանգարենք, ավարտելով, ամփոփելով խոսքս ասեմ, որ իրականում Արտակին Գովազդի հետ կապված այո կա մեծ խնդիր, որովհետև փոխարենը, որ նրանք կարողանային, հա, գտնել այլ գործընկերներ, նրանք ավելացրեցին մինչև 5 քառակուսի մետրանոց բաներները, եւ ինձ համար տհաճ է ուղղակի այդ massiv բարձրացող ճանապարհով գնալ կինոհայրենիքի ամենուր այդ մինչև 5 քառակուսի մետրանոց փոքրիկ վահանակներն են։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։